2008-ի մարտի 1-ին կողմ եք քվեարկել, լսեք հուշադիր, կողմ եք քվեարկել Երևանում արտակարգ դրություն հայտնելու օրենքի նախագծին։ Մի ամիսա շրջան առում են, մի ամիսա լուր սպասում են, ասում եմ լավ կտետեսնա սրանց մեջ, կգտնվի մի գրագետ մեկը, մի գրագետ իրավաբան, որ ասի ընկերներ, քաղաքական գործիչներ, արտակարգ ռեժիմի նախագիծ ազգային ժողովը չի քվեարկել եւ չեր կարող քվեարկել այն պարզ պատճառով, որտեղ դա օրենքի նախագիծ չի եղել, դա եղել է նախագահ Ռոբերտ Քոչարյանի հրամանագիրը, որը չի դրվել քվեարկության եւ չեր կարող քվեարկել։ Սխալ է արել Ռոբերտ Քոչարյանը, որ տենց հրամանագիր աստորագրել, տարեք, կախեք բոլոր նրանց, ովքեր սխալ հրամանագիր են բերել։ Ազգային ժողովը, Բարգավաճ Հայաստանը, Դաշնակցությունը կամ որևէ այլ քաղաքական ուժ չեր կարող քվեարկել մի հրամանագրի, որը նախագիծ չի, որը չեր կարող դրվել քվեարկության։ Ես հասկանում եմ, տգետ են, որտեղ ամենավտանգավոր բանը մարտնչող տգետությունն է, ամենավտանգավոր բանը կիսագրագետներն են, որ մի բան լսել են, պատի տակ բան խառնում են իրար, միաց են սիմբիոզ են սարքում եւ դա փորձում են սև տեխնոլոգիաների արսենալում ներկայացնել, խառնում են ազգային ժողովի հայ բացեցի մարտի 1-ի նիստի սղագրությունը, ասի կարողա քվեարկենք, կարողա դա նախագիծ ա եղել, չենք հիշում, բայց չի կարող իմ փորձառությունը սխալ լինել, եւ բնականաբար պարզեցի, որ դա ինչպես եւ գրված է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունում նախագահի հրամանագիրը, քվեարկենք ընդամենը հայտարարության տեքստին, եղել ազգային ժողովի հայտարարության տեքստ, որը գնահատական արտվեր ստեղծված իրավիճակի։ Սա իմ հարգարժան լրագրողներին, ովքեր այս օրերին, որպեսի հատ-հատ բոլորի չասեմ, ընդամենը թույլ տվեցի այս ամյոնից պատասխանել։ Սիրելիներս, շնորհակալ ենք ձեզ, շնորհակալ ենք բոլորիդ, որ եկաք այսօր մեզ լսելու։